Ինչպես մասնագիտությամբ ֆիզիկոսը դարձավ Հայաստանի առաջին նախագահի օգնական ու խոսնակ, ապա ընդդիմադիր շարժման առաջնորդներից մեկը իսկ հիմա պայքարում է վարչապետի պաշտոնի համար։ Լևոն Զուրաբյանը ծնվել է 1964-ին Երևանում, ավարտել է Երևանի պետական համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետը, իսկ Երևանի ֆիզիկայի ինստիտուտում եղել է գիտաշխատող։ Ավելի ուշ միջազգային հարաբերությունների մագիստրոսի աստիճան է ստացել Նյու Յորքի Կոլումբիայի համալսարանում։ 1991-ից աշխատել է առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի աշխատակազմում, եղել է նրա օգնականը ու մամուլի խոսնակը։ 98-ին նրա հետ հրաժարական է տվել։ 2008-ին Լևոն Զուրաբյանը վերադարձավ ակտիվ քաղաքականություն։ Նա դարձավ Տեր-Պետրոսյանի նախընտրական շտաբի, ապա նորաստեղծ Հայ ազգային կոնգրեսի առանցքային դեմքերից մեկը։ Իսկ 2012-ին ընտրվեց պատգամավոր ու ղեկավարեց ՀԱԿ խմբակցությունը։ Հայ ազգային կոնգրեսը հայտարարում է, որ դեմ է աշխարհաքաղաքական արկածախնդրություններին ու միջազգային փրկիչների փնտրտուքին։ Զուրաբյանի եւ նրա թիմի գլխավոր գաղափարախոսությունը հարևանների Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ իրատեսական խաղաղության հասնելն ու հարաբերությունների կարգավորումն է։ 2017-ին կոնգրեսը ՀԺԿ-ի հետ գնաց ընտրությունների։ Զուրաբյանը ցուցակում էր, բայց աշինքը չկարողացավ հաղթահարել անցողիկ շեմը։ Կոնգրեսը նույն ճակատագրին արժանացավ 2021-ի արտահերթ ընտրություններում, հավաքելով ընդամենը 1.5% ձայն։ 2025-ի վերջին ՀԱԿ-ը հայտարարեց 2026-ի ընտրությունների մասնակցելու մասին, որպես վարչապետի թեկնածու առաջադրելով հենց Լևոն Զուրաբյանին։ Կհաջողվի արդյոք Զուրաբյանին դառնալ Հայաստանի վարչապետ։ Գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում եւ բաժանորդագրվեք հետքին, որ կարևորի մասին առաջինը իմանաք։